Փաշինյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք։ Կառավարությունը էլ դարդ չունի, ճիշտ է ասում։ Ոնց որ տան ղեկավարն է աղքատ, այնպես էլ ընտանիքը, ճիշտ է, երեխեքը, կինը։ Այնպես էլ մեր ղեկավարն է աղքատ, մենք էլ աղքատ։ Մենք աղքատ չենք, նրա խելքն աղքատ։ Ամեն դեպքում քաղաքացին իր խելքից է աղքատ։ Ոչ, իր խելքից։ Ո՞ւմ խելքից։ Փաշինյանի։ Աննա Հակոբյանի խելքից։ Կառավարության ինչին է պետք, եթե այդ հոգսը վերցնա իրա վրան։ Հոգս է, բա ինչ է, բայց մերոնց համար հոգս չի։ Հարստացման աղբյուր է։ Դե չէ, որ վերևից է սա սկսվում։ Հետո կամաց-կամաց ամեն մեկը, որ մտնում է իր ընտանիքը, արդեն հա ամեն մեկը իր հոգսը պիտի տան անդամը լուծի։ Բայց ղեկավարությունից է կախված։ Առաջնահերթ։ Մեր քաղաքացին միշտ էլ աղքատ է ելել։ Ինչու՞։ Գործ չկա, աշխատանք չունենք։ Առանց աշխատանքի ինչ կլինի, աղքատ չենք լինի։ Դե վարչապետն ասում է, իր խելքից է աղքատ։ Հա, իմ խելքից ինչից է աղքատ, որ աշխատանք չկա, եթե աշխատեմ։ Անասնապահություն եմ անում, անասնապահություն էլ չեմ կարա իրականացնում այդ անասունը։ Դրանով ի՞նչն է, գյուղացին ինչ անի։ Դե իր գլուխը պահի գյուղացին, բայց է պիտի բանն էլ, պետություն էլ ուշադրություն դարձնի գյուղացուն։ Եթե պետությունը չնպաստի, եթե պետությունը միջոցներ չստեղծի, 20-30 հազար ստացող թոշակը, թոշակով ինչ պիտի անի, մենակ կոմունալ վարձը տա, բա պետությունը ինչի համար է, մենակ հանուն իրանց շահերի, հանուն իրանց բյուջեների, Անայի ֆոնդը լցնելու համար ա դա։ Բա ինչի համար, բա էդ ո՞վ ա իրան ընտրե։ Էդ աղքատ քաղաքացին չի ընտրե, որ իրա հոգսը հոգա, որ իրա մատից փուշ հանի, ոչ թե վերցնի ասեղի փոխարեն մախաթը խրի աչքի մեջ։ Ամառվա ընթացքում, որ մրջյունը իրան ձմեռվա կերակուրն ա տանում, դու նրան չես տրուրի, կասես թող տանի իր ձմեռվա ապրուստը։ Այսօր Հայաստանում քաղաքացին մի մրջյունի չափ պատիվ չունի, ինչի մասին ա խոսքը։ Չէ, չէ, մարդկանց գլխի մխի ա, մարդիկ կարան աշխատեն, ապրեն, մարդկանց ինչ կա։ Չէ, ինքը հիմարություն է ասել, կներեք էլի։ Ինչ իրա խելքից աղքատ։ Հա, իրապես խաբեբա շուստերի չենք, որ ամեն մեկին խաբենք, ապրենք։ Դե ինքը սխալ է ասում էլի, բա կառավարության խոսքը չէ, սկզբից խաբեց, հուրուրա, բուրուրա, ասի մինչեր հարավ թե կառավարություն։ Իր ասածների հիմիկվա ասածների հետ բռնում է, հեչ ոչ մի բան բռնում է։ Էն ողջ ասաց, հիմա հակառակն է։ Ինչ ասել է ինքը, հակառակն է։ Մենք դրա համար իրեն ընտրեցինք։ Մեկ է գալիս գնում է նախկինների հետ համեմատություն է։ Նախկինների հետ ինչ ես համեմատում։ Պիտի պայմաններ ստեղծի։ Պայմաններ ստեղծի, որպեսզի աշխատեն, կարան ապրեն։ Առանց աշխատանքի ո՞նց կարա մարդ կարա ապրի։ Այո, իրա խելքից։ Մենք իրա խելքից է, մենք որ չբերեինք այս նման իշխանություններին, մերզից շատ բան ա կախված, քաղաքացուց շատ բան ա կախված։ Եթե մենք կանգնենք, ասենք, ազգային, կրոնի պաշտող իշխանավորի կողքին, պատկառելի, նորից եմ կրկնում, ծանրակշիռ, կշռադատված իշխանավորի կողքին, մենք շատ բան կփոխվի մեր մեջ, մեր ազգի մեջ, հա, բավականին բան կփոխվի։ Ինքը մեր հոգսերը այսքան ժամանակ 8 տարվա մեջ ինչ ա հոգած, ինչ փոփոխություն կա։ Ինչ փոփոխություն։ Ես չեմ, ոչ մի փոփոխությունը չեմ, լավը չեմ տեսնում, վատից բաց։ Այսօր գյուղացին չի կարողանում ինչ որ մի այսօր ասում է համատարած անասունները վերացնեն գյուղացիները, հա։ Չեն կարողանում, չեն, թիկունք չկա։ Այսօր ինչի համար ես սխալ եմ համարում գյուղնախարարության լուծարվելը։ Սխալ է այդ։